Բարձր սիրելի հայրենակիցներ, եթերում կրկին քաղաքական խաչմերուկն է, արդեն այսօր հուլիսի 5-ն է, Հայաստանում գիտեմ, որ նշում են սահմանադրության օրը, ինչի առիթով շնորհավորում եմ բոլոր նրանց, ովքեր որ բնակվում են Հայաստանում, կարևոր տոն է, բայց նաև պետք է հասկանանք, որ այսօրվա սահմանադրությունը բազմաթիվ խնդիրներ ունի, այս մասին մի փոքր կխոսենք, Սակայն նախքան դա անոնսավորեմ, թե ինչ թեմաների ենք մենք անդրադառնալու, հիմնական հարցը կարծում եմ վարչապետ Նիկոլ Փաշինյանի Ռուսաստան մեկնելն է վաղվա, արդեն պարզ դարավ, ռուսական աղբյուրներն են այդ մասին հաղորդում, որ երկուշաբթի Հայաստանի Հանրապետության վարչապետը մեկնելու է Ռուսաստանի Դաշնություն, գտնվելու է Եկատերինբուրգում եւ հանդիպելու է Միշուստինի հետ, Ռուսաստանի վարչապետ Միշուստինի հետ Կարևոր է հասկանալ, թե ինչ հարցեր կարող է նրանք քննարկեն։ Դրանից բացի ես ասեցի անցած հաղորդման մեջ, որ միանշանակ ընդդիմությունը կամ ընդդիմադիր ուժեր կոչվածները պետք է արձագանքեն Սահմանադրական դատարանի որոշմանը եւ մենք հիմա տեսնում ենք արձագանք ուժեղ Հայաստանի կողմից, Հայաստան Դաշինքի, ԲՀԿ-ի, ՀԱԿ-ի եւ ԱԺԲ-ի Այս ԱԺԲ-ն լրիվ վերջն է, որ ասում են։ Բայց դե լավ է, դե շատ լավ է, բոլորի դիմակները շատ լավ ձևով պատրվեց, ես կարծում եմ։ Դրանից բացի կանդրադառնանք ռուս-ուկրաինական պատերազմին, տեսանք, որ հեռախոսազրույցը տեղի ունեցել Թրամփի եւ Պուտինի միջև, Թրամփի եւ Զելենսկիի միջև, կխոսենք նաեւ Իրանից։ Ահա այս հիմնականում հարցերն են, որոնք որ ես առաջարկում եմ քննարկել այսօրվա մեր հաղորդման ընթացքում հիշեցնեմ լայքերի համար, դրանք չափազանց կարևոր են, հատկապես ամռանը։ Ուրեմն, սկսենք ռուսական տեղեկատվությունից, որ վաղը վարչապետ Նիկոլ Փաշինյանը մեկնելու է Եկատերինբուրգ, որտեղ որ հանդիպելու է Ռուսաստանի վարչապետ Միխայիլ Միշուստինի հետ։ Հիմնական օրակարգը դեռ պարզ չէ, թե ինչ հարցեր են քննարկվելու, բայց ես կարծում եմ, որ մենք կարող ենք ենթադրություններ անել, թե որ հարցերն են լինելու օրակարգում Հայաստանի կողմից եւ Ռուսաստանի կողմից։ Ռուսական կողմը չեմ կարծում, որ միանշանակ կրկին բարձրաձայնելու է Հայաստանի Եվրոպական միության անդամակցելու հարցը։ Կարող է խոսքի մեջ բնականաբար անդրադառնան, դա օգտագործում են որպես գործիք, բայց հիմնական հիմա բանակցելու թեմա ռուսների համար ես գրեթե համոզված եմ, որ հայկական երկաթուղիների հարցն է եւ TRIP ծրագիրն է։ Ահա այդ հարցի վրա է հիմնականում կենտրոնալու եւ փորձելու է բանակցել Ռուսաստանի Դաշնությունը։ TRIP-ի մասով մենք տեղեկացանք դա Գալուզինից եւ հիմա ես սպասում եմ, որ հիմնական բանակցությունների հարց ռուսական կողմից լինելու է TRIP ծրագիրը, ինչպես նշեցի, երկաթուղիների հարցը եւ TRIP ծրագիրը։ Հայկական կողմից բնականաբար ռուսական էմբարգոն հայկական ապրանքների նկատմամբ ԵԱՏՄ-ն, որտեղ որ նույնպես Ռուսաստանի Դաշնությունը խնդիրներ է ստեղծում Հայաստանի համար, ես կարծում եմ, որ Ռուսաստանը միանշանակ փորձելու է բանակցությունների առարկա դարձնել ԵԱՏՄ-ն եւ ՀԱՊԿ-ը, այսինքն ԵԱՏՄ-ին կապելու են նաեւ ՀԱՊԿ-ը այդ բանակցությունների ընթացքում։ Արի կարած չընկնենք, ավել ոչինչ չեմ ուզում ասել, իմ պատկերացմամբ կրկին նշեմ, ռուսական կողմը առաջ է քաշելու երկաթուղիների հարցը, հայկական երկաթուղիների հարցը, ինչպես նաեւ TRIP-ի հարցը, իսկ հայկական կողմը հայկական ապրանքների էմբարգոյի հարցը ԵԱՏՄ-ին վերաբերվող հարցեր։ Ահա այս հարցերն են լինելու հիմնական բանակցությունների առարկա։ Հնարավոր է եւ չեմ բացառում, դա էլ հավանական է, ռուսական ընդդիմության ճակատագիրը նույնպես բանակցեն, բայց նման բաները երևի մնան արդեն կադրի հետևում եւ չհայտնվեն ընդհանրապես լրատվամիջոցներում այդ բանակցությունները։ Ընդհանուր առմամբ, եթե մենք խոսում ենք վարչապետ Միխայիլ Միշուստինի մասին Ռուսաստանում, ի տարբերություն մնացածների ինքը համարվում է ռեֆորմիստ, ավելի հավասարակշռված մարդ է, քան ասենք նույն Լավրովները, Շոյգուները եւ մնացածները, բայց ինքը հիմնականում զբաղվում է ԵԱՏՄ-ին վերաբերվող հարցերով, նաեւ իր պաշտոն է,
ինչպես նաև մաքսային հարցերով։ Հիմա մի քանի բառով անդրադառնանք երեկվա հայտարարությանը, որը որ տարածեց այսպես կոչված միասնական ընդդիմությունը, եթե ավելի պարզ ասենք, ռուսական ընդդիմությունը, եւ ինչ կանել հիմա ԱԺՊ-ն փորձի իր վրայից քերել այդ ռուսական լեքան, բայց միևնույն է արդեն իրենց վրա շատ լուրջ ձևով մնալու է այդ ռուսական լեքան, որ իրենք նույնպես ռուսական շահ են սպասարկում Հայաստանում։ Դա ինձ համար վաղուց պարզ էր դարձել։ Շատ վաղուց պարզ էր դարձել եւ հիմա շատ լավ է, որ կարելի ասել դիմակները պատրվել են, իրենք իրենցից ոչինչ չեն ներկայացնում, ուղղակի մարդկանց, որ խափում են, թե իրենք արևմտամետ են, դա էր խնդիրը, դա է հիմնական խնդիրը, բայց լավ է, որ հիմա բոլորը կարծում եմ շատ պարզ ձևով տեսնում են, թե որը որից հետո է։ Նույնն է մոտավորապես նաև հակի մասով, չնայած որ հակը այդքան էլ չի թաքցրել, որ ինքը պրոռուսական ուժ է։ Ինչ վերաբերվում է ԲՀԿ-ին, Հայաստան Դաշինքին, այդ ուժերը բացահայտ ռուսական ուժեր են։ Սրանք այդքան էլ բացահայտ չէին։ Մնացած ավելի քողարկված ուժեր էին ՀԱԿ-ը եւ ԱԺՊ-ն։ Ուրեմն հայտարարությունը, իրենց հայտարարությունը հիմնական կետերը այն է, որ իրենք հիմա փորձելու են կանխել Հայաստանում պարտադրված սահմանադրական փոփոխությունները, հիմա փորձելու են նոր քաղաքական օրակարգ ձևավորել նրա շուրջ, թե իբր Թուրքիայի եւ Ադրբեջանի, հատկապես Ադրբեջանի պահանջով Հայաստանը փոխելու է սահմանադրությունը, իրանք պետք է դա կանխեն, որ նոր ազգային գաղափարախոսություն են մեջտեղ բերում։ Ինչ այլոց ես ասացի սահմանադրությունից խոսենք, իմ պատկերացմամբ սահմանադրությունը պետք է փոխվի միանշանակ, բայց ոչ թե ադրբեջանական պահանջով, այլ նրա համար, որ մեզ է պետք սահմանադրությունը փոխելը։ Ինչպես տեսնում ենք, շատ արագ ասեմ, հետո անցնեմ այս կետերին, որը որ ներկայացրել է այդ ընդդիմությունը։ Ինչպես բոլորս տեսնում ենք, այդ սահմանադրությունը, որը որ գրվել է նախկին իշխանությունների կողմից, այնպես է գրվել, որ նույնիսկ եթե իրենք չլինեն իշխանության, իրենց շահերը կարողանա սպասարկել այդ գրված սահմանադրությունը, եւ մենք տեսնում ենք դատական համակարգը ինչ վիճակում է, փաստացի պարալիզացնում է Թավշյա հեղափոխությունը, եւ հեղափոխությունը մինչեւ դատարաններ չհասավ այդպես էլ, եւ դրա պատճառով Հայաստանը մինչեւ օրս ինչ որ միտեղ դոփում է կանգնած տեղում։ Դրա համար սահմանադրական բարեփոխումները շատ կարեւոր են, որպեսզի հեղափոխությունից հետո նոր պայմաններում, նոր իրականության մեջ, նոր արտաքին քաղաքականության պայմաններում եւ նոր ռեալությունները հաշվի առնելով տարածաշրջանում Հայաստանը ունենա ժամանակակից սահմանադրություն համապատասխան եվրոպական բոլոր չափանիշներին, բայց կրկնեմ, այդ ամենը չպետք է լինի Ադրբեջանի պահանջներով։ Հասցրա մասով մենք պետք է չափազանց ուշադիր գտնվենք, եւ եթե նման բան լինի, դրա դեմ պետք է պայքարենք, բայց ընդհանուր առմամբ մեզ պետք է ունենալ նոր ժամանակակից սահմանադրություն, ժողովրդավարական, եվրոպական չափանիշներին համապատասխանող եւ տարածաշրջանային իրողություններին համապատասխանող սահմանադրություն։ Եվ դատարաններում լուրջ բարեփոխումներ պետք է իրականացվեն, եւ այն դատավորները, որոնք որ հանցավոր որոշումներ էին կայացնում Հայաստանում վերջին տարիների ընթացքում, դրանք առնվազն պետք է հեռացվեն դատական համակարգից։ Առնվազն։ Հիմա գանք այս կետերին, ինչպես արդեն նշեցի, կետ առաջին հիմնական կետերից, որ իրենք պետք է փորձեն կանխել պարտադրված սահմանադրական փոփոխությունները, այստեղ փորձելու են ազգային ինչ որ գաղափարախոսություն մտցնել, նոր ասեցի, թե իբր պայքարելու են գրկացման դեմ, Ադրբեջանի դեմ, Ադրբեջանի պահանջով սահմանադրության փոփոխման դեմ։ Երկրորդ հարցը հայ առաքելական եկեղեցու պաշտպանություն։ Երբ որ իրենք ասում են հայ առաքելական եկեղեցի, միանգամից պետք է հասկանանք այսօրվա կաթողիկոսի աթոռը զբաղեցնող անձի պաշտպանությունը։ Կտրիչ Ներսիսյանի մասին է խոսքը։ Իրենք ասում են հայ առաքելական եկեղեցի, բայց իրականում հայ առաքելական եկեղեցուն չի վերաբերվում դա, այլ պաշտպանելու են իրենք Ռուսաստանի շահը, Ռուսաստանի դրածոյին, որպեսզի հանկարծ չստացվի այնպես, որ հայ առաքելական եկեղեցին նույնպես ազատվի ռուսական ազդեցությունից։ Բայց իրենք դարձնում են դա այլ ազգային հարց եւ փորձելու են ներկայացնել ժողովրդին հանրությանը, որ սա էլ
համապետական, համազգային նշանակության հարց է։ Քաղբանտարկյալների իրավունքների պաշտպանություն են հայտարարել, քաղբանտարկյալներն էլ այն անձինք են, ովքեր որ խախտել են Հայաստանի օրենքը բազմիցս եւ փորձել են հիմնականում ռուսական շահը առաջ մղել Հայաստանի Հանրապետության մեջ։ Դրանք քաղբանտարկյալներ են դարձել իրենց աչքում եւ դա բնական է, պետք է չէ իրենք ասեն, որ քաղբանտարկյալներ են այս մարդիկ, այլ կերպ ինչպես կարող է լինել եւ այդպիսի վեհ գաղափարների համար պայքարում են եւ կետերից մեկն էլ գործող իշխանության հերացումն է, որ այդ ամենը բավարարվի։ Ես կարծում եմ, որ Հայաստանի ժողովուրդը շատ լավ հրաշալի պատասխան տվեց հունիսի 7-ի ընտրությունների ընթացքում այդ ուժերին, նույնիսկ իրենց միլիարդավոր դոլարների ընտրակաշառքը չօգնեց, որպեսզի իրենք կարողանան վերադառնալ իշխանության եւ սա արդեն իրենց համար պետք է որ լուրջ գլխացավանք դառնա։ Եթե իրենք գոնե մինիմալ պատկերացումներ ունեն քաղաքականությունից, կարող է հիմա թեթև հույս են հայփայում վաղվա հանդիպումից Միշուստին Փաշինյան եւ հետագայում ռուսների վրա ինչ որ հույսեր են դնելու, բայց եթե իրենք գոնե թեթև պատկերացում ունեն քաղաքականությունից, պետք է հասկանան, որ իրենց շատ ծանր, դժվար օրեր են սպասվում։ Ես ահա այդպիսի անխատեսումներ եմ անում, ելնելով այսօրվա իրականությունից, ռեալությունից, որը որ ձևավորվել է Հայաստանում։ Հայաստանում այլևս ոչ մի ուժ չի կարող քաղաքականությամբ զբաղվել, չպետք է կարողանա քաղաքականությամբ զբաղվել եւ կարծում եմ չի էլ կարողանալու, որը որ ղեկավարվում է ուղիղ դրսից։ Ուզում է դա լինի Ռուսաստանի Դաշնությունը, Միացյալ Նահանգները, Եվրոպան, արաբական երկրները, Իրանը եւ այդպես շարունակ, որպեսզի բոլորի համար պարզ դառնա։ Եթե միլիոնավոր դոլարներ են լցնում այդ կուսակցությունների մեջ դրսից օտար երկրները, ապա բնականաբար այդ կուսակցությունները, այդ ուժերը չեն կարող ծառայել հայկական շահերին, ինչքան էլ վեհ գեղեցիկ լոզունգներ օգտագործեն, միևնույն է իրենց քաղաքականությունը լինելու է ի նպաստ օտարի։ Հույսով եմ սա էլ բարձ էր, սիրելի հայրենակիցներ, դեռ առիթ շատ կունենանք, ուղղակի եզրափակելով այս թեման, ասեմ, որ իմ պատկերացմամբ իրենք ոչինչ էլ չեն կարողանալու լուրջ անել։ Ես նույնիսկ կուզենայի տեսնել, թե կկարողանան արդյոք մի քանի հազար հոգի դուրս բերել փողոցներ։ Հետաքրքիր կլիներ իրոք տեսնել, բայց ես համոզված եմ, որ ինչ որ մեծ լուրջ գործողությունների նրանք այլևս ընդունակ չեն։ Հիմա խոսենք ռուս-ուկրաինական պատերազմից, ձեր թույլտվությամբ, հետաքրքիր իրադարձություններ են, գիտեք, տեղի ունենում ռուս-ուկրաինական պատերազմի դաշտում, Պուտինի հայտարարությունները տեսակ, թե իրենք առաջ են գնում, իբր Կոնստանտինովկան են գրավել, հիմա Դոնբասն են արդեն գրավում, նրանց բացի խոսում էր Խարկովի շրջանից եւ էլի ուրիշ ախորժակներ ուներ Ռուսաստանի Դաշնությունը, բայց մենք տեսնում ենք, որ Ուկրաինայի գլխավոր շտաբը հերքել է Պուտինի այն հայտարարությունը, թե իբր ռուսները գրավել են Կոնստանտինովկան։ Քիչ առաջ նույնիսկ տեսանյութ ես տեսա, որտեղ որ ուկրաինական բազմաթիվ զինվորական խմբեր Կոնստանտինովկայի տարբեր լոկացիաներից տեսանյութ են պատրաստել, տեսանյութ են գրել, ասելով որ մենք այստեղ ենք, Ռուսաստանը չի գրավել, չի կարողացել գրավել Կոնստանտինովկան, մենք այստեղ ենք եւ գլխավոր շտաբի հաղորդագրությունից էլ մենք հասկանում ենք այն, որ չնայած շրջանում Կոնստանտինովկայի որոշ հատվածներում ռուսներ կան, բայց ընդհանուր առմամբ Ռուսաստանը չի վերահսկում Կոնստանտինովկան, այլ այն վերահսկում է Ուկրաինան։ Հիշում ենք, Զելենսկին հրավիրեց Պուտինին հանդիպել Կոնստանտինովկայում, ասելով, որ եթե դուք վերահսկում եք, ուրեմն արիք հանդիպում կազմակերպենք, ես կգամ për ձեր գրաված Կոնստանտինովկա, արիք հանդիպենք եւ վերջ տանք այս պատերազմին։ Պարզվում է, որ չէ, Պուտինը ստել է կամ Պուտինին խաբել են, հետաքրքիրը նաեւ այն է, որ Դոնալդ Թրամփի եւ Պուտինի միջև հեռախոսազրույց է տեղի ունեցել։ Մանրամասները դեռևս հայտնի չեն, բավականին երկար հեռախոսազրույց է տեղի ունեցել, 1 ժամից ավել, ինչպես ասում է Ուշակովը, Պուտինի օգնական Ուշակովը, դա տեղի ունեցել Թրամփի նախաձեռնությամբ։ Եվ փորձում են հիմա այնպես ներկայացնել, որ
Հաշվի առնելով այսօրվա ռեալ իրավիճակը հողի վրա, թե իբր Ռուսաստանը ունի հաջողություններ, դրա համար Թրամփը որոշել է զանգահարել Պուտինին եւ քննարկել, թե ինչպես կարելի է լուծել այս պատերազմը, փորձում են այդպես ներկայացնել, որպեսզի Պուտինի այն հայտարարությունները ներկայացնեն, թե դրա հետևանքով է Թրամփը զանգահարել, քանի որ բարդ է իրավիճակը Ուկրաինայի համար։ Մենք տեսանք, որ նաեւ Զելենսկին է հերախոսազրույց ունեցել Դոնալդ Թրամփի հետ եւ շատ լավ հերախոսազրույց է որակել Զելենսկին։ Այդ հերախոսազրույցը Դոնալդ Թրամփի հետ եւ Զելենսկին տեղեկացնում է, որ քննարկել են ռազմաճակատում եւ դիվանագիտական ուղղությամբ արկա իրավիճակը, այսինքն ռազմաճակատում արկա իրավիճակը հիմնական թեմաներից մեկն է, բնականաբար խոսել են ռուս-ուկրաինական պատերազմին վերջ տալու հնարավորության մասին։ Շատ կերկարի իմ պատկերացմամբ, բայց այս բանակցությունները տեսնում ենք, որ կա Միացյալ Նահանգներ, Ռուսաստան, Միացյալ Նահանգներ, Ուկրաինա։ Սակայն իրականությունը նաև այն է մարտի դաշտում, որ Ուկրաինան կարողանում է օրեցօր ավելի հեռահար հարվածներ հասցնել Ռուսաստանի խորքում, Ռուսաստանում նավթի ճգնաժամը չի ավարտվել, ես նույնիսկ կարծում եմ, որ այն ավելի է խորանում, քանի որ երեք արդեն Սանկտ Պետերբուրգ էին հասել ուկրաինական ԱԹՍ-ները, բավականին հեռու են հասնում ուկրաինական ԱԹՍ-ները, Ղրիմի մասով էլ բավականին ծանր իրավիճակ է, տեղեկություններ կա, որ ամբողջ Ղրիմի հատվածում էլեկտրականություն չկա։ Շատ բարդ եւ ծանր իրավիճակ է ստեղծվել Ղրիմում։ Հիմա մի քանի բառով խոսենք ինչ կա Իրանի շուրջ։ Ինչպես տեսնում ենք, Իրանում ընթանում է հուղարկավորության արարողությունը Այաթոլլահ Խամենեիի, այն դեռ կշարունակվի մի քանի օր եւ միլիոնավոր մարդիկ են դուրս եկել փողոցներ հրաժեշտ տալու։ Թրամփը տեսնելով դա ասում է, որ շատ լավ հնարավորություն էր ստեղծվել հարված հասցնել եւ բոլորին ոչնչացնելու, բայց ասում է մենք չենք գնա այդ քայլին, որովհետեւ հետո չեն լինի մարդիկ, ում հետ մենք կկարողանանք բանակցել։ Եվ այդ հայտարարությունը ցույց է տալիս, որ խնդիրները իրոք շատ մեծ են, խնդիրները դեռևս շատ մեծ են Իրանի եւ Ամերիկայի Միացյալ Նահանգների միջև, հակասությունները ահռելի են։ Իրանից էլ կան հայտարարություններ, որ Հորմուզի նեղուցով անցնող նավերից մենք փող ենք վերցնելու, այսինքն այս 60 օրը երբ ավարտվի, Իրանը վերցնելու է Հորմուզի նեղուցից անցնող նավերից փող, քանի որ Իրանը համարում է, որ դա իր ջրերն են եւ պատրաստվում է գումար վերցնել այդ նավերից։ Կարող է դա ամենամեծ խնդիրը դառնալ Միացյալ Նահանգների եւ Իրանի միջև, տեսնենք թե ինչպես կզարգանան իրադարձությունները։ Այս պայմանությամբ հայկանը սիրելի հայրենակիցներ կարող եմ միայն ավելացնել այն, որ մոտակա օրերս, երբ որ արդեն հուղարկավորությունը ավարտվի Այաթոլլահ Խամենեիի, նախատեսված են նոր բանակցություններ Պակիստանում, Միացյալ Նահանգների եւ ԱՄՆ-ի միջև։ Հիմնականում այսքանը։ Հաջողություն եմ մաղթում բոլորին, ցտեսություն, կհանդիպենք։